Ես ուզում եմ եղբայրներ քույրեր, քանի որ դու գերիտասարդներ եք եւ մենք էլ մի փոքր արդեն տարիքով ենք կարծես թե մեր կյանքի, իմ կյանքի փորձառությունից ուզում եմ մի քանի հորդորներ ասել, որպեսզի ձեր հետագա կյանքի համար օրինակ լինի եւ դուք էլ ուրիշներիք սովորեցնեք։ Ես 92, ասենք, թվից սկսել եմ երկել եկեղեցու մեջ, երկի ծառայության մեջ եմ եղել եւ ունեցել եմ շատ թե հպարտություն, թե ընկնել, թե խոնարհվել եւ այդ փորձությունից կուզեմ մի քանի բաներ ասել, որպեսզի մենք դուք էլ ունենաք այդ փորձառությունը կյանքի ընթացքի մեջ, քանի որ երիտասարդներ եք։ Հակոբոս 4:7-ում, 4:6-ում, որ ասում է, Աստված ամբարտավաներին հակառակ է կենում, բայց խոնաներին շնորհք է տալիս, խոնաներին շնորհք է տալիս։ Ես հիշում եմ տարիներ առաջ, երբ որ Եվա քույրիկ հետ սապիսներ ունեինք, կասետներ, դիսկեր վաճառում էինք, բաժանում էինք եւ շատերը բերում էին այդ դիսկերի վրա մեր ստորագրությունն էին ուզում, կարծես թե արդեն աստղեր եղած լինեինք, բայց իմ սրտի մեջ ես ասում էի, որ դե փառքը Տիրոջն է, փառքը Տիրոջն ասում էի, բայց հակառակորդը այն կաթիլ կարծես թե բերում էր մեջ այդ հպարտությունը, եւ ես դա չէի զգում, որը որ կարողա դուք այսօր ինչ-որ բաների մեջ, աղոթների կամ երկերի մեջ, նվագողների ունենակ այդ կյանքը եւ դուք էլ չզգաք, որ հակառակորդը ինչպես այդ յաթույնը ներարկում ամ մարդու մեջ եւ մարդը սկսում է ընկնել։ Եվ այդ ժամանակ եւ կարծես թե խոնար էի, ընքան հպարտ էի, կարծես թե խոնար լինեի։ Եվ անցան տարիներ, որ իմ կյանքի մեջ ես զգացի, որ հակառակորդի ձեռիտա կարծես թե գերի եմ եղել։ Եվ մի օր երազիս մեջ ես տեսա, որ հանկարծ երկնքում եմ, կարծես թե իրական լիներ, եւ երազիս մեջ ասի, գնամ երաժիշտներին տենամ ինչ երգերով, ինչ նվագախմբով են փառավորում Տիրոջը, միանամ այդ երգչախմբին։ Եվ երբ որ գնացի, ոչ մեկից բան այդտեղ չէր դնում, անմիջապես հայտնվել է երաժիշտների կողքը եւ տեսնում էի, որ ինչ զանազան գործիքներով փառավորում էին Տիրոջը, երգչախումբը երգում էր, եւ ասում եմ, այ մարդ, ասում եմ, ես խիչ են դիմավորում ինձի, չգիտեմ, որ Սամվել Առաքելյանն է գալիս դե։ Ոչ մեկը բանի տեղ չի դնում, իրանց համար, իրանց երգն են երգում, նվագում են, եւ ասացի, գնամ, կանգնեմ երգչախմբի հետ, սկսեմ երգելը, իմ ձենես մի հատ բացեմ, թուսա լսեմ։ Երբ որ ուզում եմ երգել, տեսնում եմ, չեմ կարողանում երգել, հետո ասում եմ, ես ինչ երգ են երգում, որ ես չգիտեմ։ Վերջապես, երբ որ արթնացա, զգացի, որ այդ հպարտությունը ինձի տարել արդեն, եվ սկսեցի խոնարվելը։ Ինչի համար եմ ես ասում, եղբայրներ, քույրեր, ես չեմ ամաչում սրա մասին ասել, որովհետև կյանքի փորձառություն եմ ունեցել եւ փոխանցում եմ ձեզ, որպեսզի դուք եք երիտասարդներ, ձեր կյանքի մեջ իմանաք, որ ամեն մի ձեզ բարձրացնելու դեպքում հակառակորդը տեղ թույներ ունի, որ զգուշանանք մեր հետագա կյանքի համար։ Այդ ժամանակ, երբ որ ասենք սկսել էի երգել եկի ծառայությունը, եւ մի օր
եղբայրականը էր ընդհանուր Հայաստանի եւ ինձ կանչեցին ասին արի երկի առաջնորդ։ Հիմա ինձ ամաչում եմ, գլուխս չեմ բարձրացնում, ասում եմ ես ով եմ, որ կանգնեմ ավագ եղբայրների դեմ եւ երկեմ։ Ինքան խոնարհվել էի, ինքան խոնարհվում ամաչում էի։ Եվ այդ խոնարհությունից Աստված երբ որ ինձ բարձրացնում էր, եւ հետո հակառակորդի ես սեմեն էր ցանում, ես զգացի, որ արդեն ընկած վիճակա իմ կյանքը։ Եվ հիմա փարտ իրոջ եղբայրներ քույրեր, որ հիմա ես հասկացել եմ, որ այն բոլոր բաները, որ լինում է տիրոջ փառքն է դա, որ ինձանում ոչինչ չկա։ Երբ որ ես խոնարհվում եմ, Տերը բարձրանում է։ Երբ որ իմ հպարտությունն է գալիս, իմ ցածրանալն է գալիս, երբ որ գալիս են ինձ ասում են՝ «Վայ, ի՞նչ լավ երգեցիր, ի՞նչ լավ էր»։ Արդեն ես գիտեմ, որ հակառակորդը տեղ կանգնած է, եւ ես զգուշանում եմ եւ աղոթք եմ անում, որ Տեր պահիր ինձ։ Այս խոսքում եմ նաեւ խոսք ուղել մեր երիտասարդ երաժիշտներին, նվագողներին եւ նրանք, ովքեր այս ծառայության մեջ են, որ զգուշանան, որ հակառակորդը ամեն ժամանակ պատրաստ է իաթույնը ցանելու ձեր մեջ։ Եվ ինչպես եղբայրները այսօր խոսում էին հավատքի մասին, որ հավատքը զորավոր է, եթե հավատքը պինդ բռնենք։ Եվ ես հիշում եմ մի անգամ էլ երազում, երբ որ այսպես մի եղբոր, որ շատ հավանում էի, ասենք ինձ համար ինքը կարծես թե կուրք էր դառել, հետևում էի իրան ամեն ժամանակ, եւ երազումս տեսա, որ ինքը մի ձյու վրա նստած, ասենց արագ ընթաց եկավ դեպի ինձ, եւ այն ձերքի ինչա կոչվում, կնուտ թե ի՞նչ, մտրակ, հա, հա, եւ այդ մտրակը գցեց ինձ վզից ու փողոցում է քաշա տալի։ Եվ ես կարծես թե արդեն խեղտվում եմ ու սենց այն ուժ չունեմ դիմադրելու։ Ու այդ քաշող ինձ այն եղբայրն է, որին որ ես մեծարել եմ, որին որ ես կարծես թե կուրք եմ դարձրել, եւ երբ որ արդեն պիտի խեղտվեի, այդ ժամանակ մի հատ միտք եկավ. Բաքո հավատքն ուրա։ Իմ բոլոր մարդկային ջանքերը կարծես թե գործադրում էի, որ ազատվեի։ Բայց այդ միտքը կա, բաքո հավատքն ուրա։ Հենց այդ ժամանակ ես կարողացա ազատել եւ իանել գցել այդ ձիուց։ Իմ խոսքի իմաստը որն է, եղբայրներ քույրեր, որ ինչպես գրված էր, Աստված ամբարտավաներին հակառակ կգենա, բայց խոնարհներին շնորհ կուտա։ Ես սկսանա կուզեի վկայել իմ կյանքից, եղբայրներ քույրեր, այն փորձառությունը, որ ունեցել եմ, եւ հիմա էլ դեռ վախում եմ, որ հակառակորդը, ասենք, այս տարիների մեջ նորից չկարողանա ինձ գցել։ Դրա համար կուզեմ, որ եղբայրներ քույրեր, դուք էլ աղոթող լինեք այն ծառայողներին, ովքեր որ այս ծառայության մեջ են, երկերաշտության ծառայության մեջ են, որ շատ շուտ հնարավոր է ընկնեն։ Համաձայն եք, որ աղոթենք իրանց համար։ Այս աղոթքը կուզեմ, որ աղոթենք այս ծառայության համար, եղբայրներ քույրեր, երկ երաշտության համար, որոնք որ ծառայում են եկեղեցում։ Ինչքան մենք երաժիշտներ ենք տեսել, ինչքան երգողներ ենք տեսել, որ այսօր մեր կողքին չեն, բայց նրանք, ովքեր խոնարհվեն Աստծո առջև, Տերը պիտի բարձրացնի։ Գանք աղոթքի, եղբայրներ քույրեր։